Ողջույն բոլորին, սկսում ենք ուսումնասիրել Sparkle Video Scribe ծրագիրը։ Նախ եւ առաջ, մեզ անհրաժեշտ է գրանցվել Sparkle-ի պաշտոնական կայքում, որը դուք տեսնում եք ձեր էկրանին։ Այժմ մենք մուտք կգործենք Sparkle-ի պաշտոնական կայք։ Ահա դուք տեսնում եք ձեր էկրանին Sparkle-ի պաշտոնական կայքը եւ փաստորեն մեզ անհրաժեշտ է գրանցվել։ Այն երկար ժամանակ չի խլի, որից հետո բեռնում ենք ծրագիրը, բացում ենք ծրագիրը և սպասում ենք, մինչև այն պատրաստ լինի աշխատելու համար։ Այստեղ պետք է գրենք էլեկտրոնային փոստի հասցեն և մեր քաղնաբարը։ Աշխատանքը սկսելու համար անհրաժեշտ է սեղմել, ստեղծել օջակը։ Ահա, ինչպես տեսնում ենք, այստեղ հուշումներ կան, որոնք մեզ բավականին օգնում են, եւ սա փաստորեն աշխատանքային միջավայր։ Այժմ ստանանք փոքրիկ անիմացիա։ Դրա համար մեզ անհրաժեշտ է նախ եւ առաջ ընտրել նկար։ Մենք մեր թեմային համապատասխան նկար կընտրենք, սեղմում ենք մատիտի վրա։ Փաստորեն, ինչպես տեսնում ենք, նկար կարող ենք ընտրել ինչպես հենց Sparkle-ում գտնվող գրադարանից, մեր համակարգչից, ինչպես նաև համացանցից։ Այսպես, ինչպես տեսնում եք, կան բազմաթիվ նկարներ, Եվ երկար չփնտրելու համար մեզ անհրաժեշտ նկարը ես այստեղ գրեմ։ Եվ ինչպես տեսնում եք, մենք ունենք ընտրելու հնարավորություն։ Ես ընտրում եմ այս տարբերակը և սեղմում եմ այս կոճակը։ Տեղադրում եմ այստեղ և ավելացնենք տեքստ Hello World, տեքստ ավելացնելու համար սեղմում ենք այստեղ և գրում ենք։ Ահա է մեր տեքստը, մի քիչ կարող ենք մեծացնել, փոքրացնել։ Եվ ինչպես տեսնում եք, այստեղ հուշում ունենք, որ կարող ենք տեսնել, թե ինչպես ստացվեց մեր անիմացիան։ Սեղմում ենք play կոճակը և հա տեսնում ենք։ Ահա եվ այսքանը և բնական է, որ այն պահպանենք, պահպանում ենք, այստեղ գրում ենք անունը, և ծեղում ենք պահպանել և փակել, վերջ։ Այստեղ եվս մեկ անիմացիոն վիդիո ավելացավ։ Այվ այսքանը, շնորհակալություն, կհանդիպենք։